Վիեննայի օպերայի տադրոնի մենեջերի, Հայաստանի ժողովրդային արտիստ, Եվրոպական և միջազգային պեմեր նվաճած սոպրանո Հասմիկ Բաբյան, Էմիլ Լահուդ համալիրին սրահը Պերնե Պերան լեցուցած հանդիսատեսներում մատուցեց առավելապար իդալական օպերաները արիաներ, վերահաստատելով, որ ամբողջ 25 տարի իր պեմական գործունեության ընթացքին ցերկ բերած փորձառությունը քերազանցորեն իսպաս կտնե համաշխարհային երկարվեստի բանձացման համար։ Համազգայինի լիպարանի շրջանային վարչության և հոպենտմենի մշագութային ասնահումպին միացյալ գազմակերվությամբ կայացած այս պացարիկ երկանտեսը գոհովանավորվեր դեր և դիգին հովիկ և մարալ կյուրջաներու գողմե։ Երկանտեսին պացումը գադարես լիպարանի ֆիլարմոնիկ նվակախումբը, որ առաջին հերթին նվակեց Վինչենզո Բելլինիի աշխարհարճակ Նորմա օպերային նախերքանքը, որուն հաջորդեց Հասմիկ Բաբյանի քերազանց երգը համանուն օպերայի դժվարակույն արիաներեն Կաստա դիվան, Աբա Բաբյան հաջորդապար երկեց Ֆրանչեսկո Չիլիայի և Ջյուզեպե Վերդիի, Ադրիանա լոքյուվրոր և լավորզա դելտեստինո օպերաներեն երկու արիաներ, որոնց միջև ֆիլարմոնիկ նվակախումբը մեծ վարվերությամբ նվակեց Արամ Խաչատուրյանի Մասկրեդ բալեյեն վալս կդորը։ Պետք է ասել, որ երեկվան երկանտեսին նորություն և հիանալի մատուցումները մին եղավ Առնո Բաբաջանյանի արիա վոկալիզը, որուն ֆիլարմոնիկ նվակախումբի համար գործիքավորումը գադարած է կանադահայ արվեստագետ Ջոն Սարկիսյան։ Հասմիկ Բաբյան հիանալիորեն և խորը զգացողությամբ գադարեց Առնո Բաբաջանյանի այս հորինումը, որ ցայնային գխարտանք մնե։ Երկանտեսին առաջին արարին վերջին բաժնով Հասմիկ Բաբյան մեկնաբանեց Պարսեղ Գանաչյանի «Օրորը» և Գոմիդասի «Քելեքելեն ու Գակավիգա»։ Երկրորդ արարը բացվեցավ ֆիլարմոնիկ նվակախումբին գոմե նվակված Ջիակոմո Պուչինիի Մանոն Լեսկո օպերայի «Ինտերմեցո» երաժշտական գդորը, որ մեջ պեմ դուրս եկավ սոպրանո Բաբյան, որ հաջորդաբար երգեց Պուչինիի «Ջիաննի Սկիչի» և «Տոսկա» օպերաներեն երկու արիաներ, ապա Ամիլկար Պոնկիելլիի «Լա Ջիոկոնդա» օպերայեն «Սուիսիդիո» արիան, Ալֆրեդո Կատալանիի «Լա Վալի» և Ֆրանս Լեհարի «Ջուդիթ» օպերաներեն արիաներ, հանդիսատեսը բահմը եվրոպական օպերաներու տահլիճները փոխադրելով։ Երկանտեսին ավարտին Գոմիդաս արքեպիսկոպոս Օհանյան ընդերցեց նորին Սուրբ Օծություն դերդեր Արամ առաջին վեհապար հայրաբերին օրհնության քիրը, որուն ավարտին Բաբյան անգամ ևս պեմ բարձացավ և հիանալի մեկնաբանությամբ երկեց Ագուստին Լարայի «Գրանադա» երգը։ Այս բարձրորակ երկանտեսի մեջ աշխարհարճակ երգչուհին կողքին իր անուրանալի ներդրում ունեցավ նաև մայեստրո Հարութ Ֆազլյան, որ մեծ վարվելությամբ հաջողեցավ երգչուհին և ֆիլարմոնիկ նվակախումբին միջև գաբը, հաղորդակցությունը և փոխմբռնումը իր ջիբոդին տակ պահել։ Եվ արդյունքը եղավ վարվետներու կողմէ մատուցված բարձրորակ երկանտեսմը, որ ապահովաբար անշնչելի քիրերով պիտի արձանագրվի լիբանանահայ մշակութային իրագործումներու դարեկրության մեջ։ Հուսք, քնահատելի այս նախաձեռնության եդինգանքնող մշակութային երկու գազմագերվություններն ալ հաջողեցան իրենց առաքելության մեջ։